Հարգելի հետևողներ, այսօրվա մեր զրուցակիցն է հայրենասեր մարդ, հայտնի հայ Համբիկ Սասունյանը։ Պարոն Սասունյան, բարև ձեզ։ Բարև ձեզ, Շնորհակալ եմ համաձայնություն տալու հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ուսամ նորեն գանտում ենք անպայման ասպեսի հարցազրույցների կարևոր օրերի ընթացքին։ Շատ լավ։ Պարոն Սասունյան, բոլորին հայտնի է, որ դուք 40 տարի անընդմեջ գտնվել եք անազատության մեջ, կխնդրեի պատմեիք, թե ինչպիսի բանտային պայմաններում եք պահվել։ Ուրեմն բան 82 թվին սերպակալվել եմ եւ ինչ որ թադը 2 տարի թադի մեջ եմ եղել եւ մահաբադիժ ուզում եմ մահաբադիժ դալ, մահաբադիժով բացել, այսինքն ես սակայն 2 տարի անց վերջավորության ծմահ բանդարգություն ծմահ բանդար 20 տարի բանդարգությունից հետ հաջողել ենք ծմահը չնչել եւ 25 տարուց մինչեւ կյանք, որը նշանակում է 25 տարուց հետ սկսես ներման մարմինին ներկայանալ, ուրեմն 25 տարի անց սկսա ներման մարմինին ներկայանալ եւ վերջավորության 39 տարի 9 ամիս բանդարգության մեջ մնացել եմ։ Բանդի պայմանները ինչպես շատ ուրիշ երկրների մեջ չարչարանք չկա, բան չկա, այդպեսի պայմաններ չկային, մենք բանդի մեջ, փեթի մեջ իրավունք ունեինք աշխատել, խուցի մեջ 2 բանդարգյալներ կային եւ մենք փեթում ունեինք պատկերասպյուր եւ այցելություններ շաբաթավերջերը եւ մեծ մասամբ ամեն օր գործի գետային ինչպես ազատ աշխարհի գործի գետալ, խուց վերադառնալ, մեզի օրական 2-3 անգամ հաշվում էին բանդարգյալները, որ ամեն մեկը չփախած շաբաթավերջերը այցելություններ, նամակներ եւ այդպես մեզի սպառած էինք բաղում եւ քիրքեր ես ազատության տարիներից մեջ, այսինքն կյանքիս առաջին 19 տարիներու մեջ մոտավորապես ոչ մեկ քիրք չէի գտածել եւ սակայն մեկ որ փետ մտա ունդեղ սկսա հարյուրավոր ու հարյուրավոր քիրքեր գտալ, Թումանյանն է, Շիրազն է, Սևակն է, Ռաֆին է, Սիամանտո, Դանիել Վարուժան, Լեյո, ամեն բոլորին at քիրքերը գտալով եւ ինձ մեծ աստեցություն ունեցան մեր բանում շատ սիրահար եմ մեր քրողներին, բանաստեղծներին եւ բանդը ինչ բան եղավ, այսինքն իզուր չանցուցի եւ բանդը ինձ համար նաեւ եղավ համասարան դպրոց մասենք։ Շատ լավ։ Կապը արտաքին աշխարհի հետ ինչպես էիք պահում։ Մենք ունեինք ուրեմն այցելություններ, շաբաթավերջերը այցելություններ ունեինք, շաբաթ կիրակի օրերը, ինչպես նաև նամակով բազմաթիվ նամակներ էի ստանում, հատկապես Ամերիկայից, Իրանից, Սուրիայից, Լիբանան, Ֆրանսա, Արժանտինա, մեծ քանակով նամակներ էի ստանում եւ ես շատ սիրում էի նամակներ պատասխանել բոլորին նույն օրը կամ հաջորդ օրը բոլոր նամակներին պատասխանում էի։ Նաև մոտավորապես 2 օր անգամ հեռախոս ունեինք 15 րոպե, ուրեմն ես շարունակ հերձանգում էի ընտանիքի ընկերների եւ այդքեզ անշուշտ ոչի մոռնամ ասելու, որ ինձ 5-6 տարբեր օրաթերթեր գալիս էին, ստանում էի եւ օրից օր դերյակ էի, թե ինչ է պատահում պատկերասպյուրից կամ հայքաղուտի բարակային հերախոսային միջոցով, նամակի միջոցով կամ թերթերի միջոցով դերյակ էի միշտ ինչ էր պատահում։ Ձեր նամակագրությունները արժեք են ներկայացնում իրենցից, պահպանվել են դրանք։ Այո, պահպանվել են, ես ինչ որ 6 ամիս անգամ մեծ դուփի մեջ լսնում էի նամակները եւ դարբեր դեղեր ուղարկում էի, որ բահեն եւ նրանց մեծ մասը պահված են եւ մենք խոսում ենք դասնյակ հազարավոր նամակներու մասին անշուշտ։ Կան նամակներ, որոնք այս պահին ձեր ձեռքի տակ չեն։ Այո, մեծ մասը Լոս Անջելեսում են, իմ ձեռքից չեն, բայց ես փերտում նաև օրակիններ էի գրում, այդ օրակինների դերևս երկար չի խոսամ այդ մասին, այդ օրը ինչ որ 40 տարի օրակիր է բաղում նմանամբ վերջին տարիներին եւ այդ օրակիրների մեծ մասը ճակատագիրը չի գիտեն, բայց ուրիշ արիթով մատ մասին կան տաթանան։
այս մասին այս պահին այսքանն եք փորձում ներկայացնել, այո, որովհետև մեզ ընթերցողներին եւ հետևողներին շատ հետաքրքիր է ձեր կյանքը, կենսագրությունը, այդ օրագրերում պատկերվում թե որքան հետաքրքիր տեղեկություններ կան։ Լավ գասեմ, ուրեմն վերջին 13 տարիներուն ինչ որ մի աղջիկի հետ կապվել էի հոս Հայաստանից եւ իմ օրակիրներս իրեն եմ ուղարկել վերջին 13 տարիների իմ փանդարգության եւ ինչ որ 50-ից 60 օրակիրների մասին եք խոսում, այսինքն 6-7-8 էջերի մասին է խոսքը եւ հոսքալով Հայաստանը ազատ արձակվելով աղջիկի հետ բաժնվել եմ եւ ինձ հասած տեղեկությունների համար ստացած տեղեկությունը համաձայն որպես ինձի բաժե գերեվի օրակիրները սիփտը այրել է որը ես հասկացում եմ քանի ինքը մատենատարան աշխատող քրող մնե եւ գազեմ ամեն քրող իմանա որ ովևէ մեկումը քրող օրակիրները քրելը այրելը ներողություն թավաժանություն մնե բոլորովին կարևոր չէ ադմատու անտեպ ինչ կսկա եւ այլն եւ ես պիտի ուստուքեմ թե որ ասել են ատնամագը եւ եթե ինքը իրավ այրել է այդ օրակիրները ես շատ հրաբարակով նրա հասցեն շատ բաներ եմ ասելու որ իր ռազի հետևանքները իմանա քանի ինձ համար թավաժանություն մնադի եւ ոչ թե քանի քաղ պանդարգյալ մկրել ես կասեի ադի ովևէ պանդարգյալի մասին նամանավանդ քաղ պանդարգյալի մասին որ ովևէ մեկը որ ինքը քրող է համարում ելը ուրիշ քրողի պանդի մեջ գրված նանավանդ օրակիրները այրե ադի իմ համար աններելի բան է եւ թավաժանություն է բարձ անգերզ ասած հասկանալի հետագայում արդեն ինչպես եւ խոստացաք ավելի մանրամասն կներկայացնենք մենք հետեւողական կլինենք այս հարցին շնորհակալ եմ Պարոն Սասունյան ներկայումս լինելով հայրենիքում ինչ գործունեություն եք ծավալում Ուրեմն ինձ համար բոլոր կյանքս անշուշտ երազել եմ Հայաստան հասնել եւ մանավանդ փանդարգության դարիներից եւ 21 թվին հասա որ Հայաստան եւ ինձի փախտավոր եմ ես քանի որ իմ ընկերները իմ համար գումարներ էին ավակել որ ես Հայաստանի մեջ դուն ունենամ եւ այդ դունը գարուցել են իմ համար եւ հոս ջաբզիկ օպեկ ունեմ ոստավը տաշենում որ սեկտոր Երևան է գոչում մենք բան տապկված հավեր ենք անում եւ սանդուիչներ եւ ուրիշ տաբուլե համուս եւ այլն որ մնաց փոքր ջաշարանով փորձում ենք սրան հետ ապրել եւ բան լավ օրենա դեսել ենք վատնա դեսնում ենք որ ծմերներ ինչպես գիտեք ջաշարանների կորձերը շատ վատ են լինում ուրեմն փորձում եմ ես ինձ զբաղած բայել եւ այս ջաշարանով կոյադեվել ապրել իմ գինսը անուշնա հղի եզուկերով ուրեմն բան այս ջաշարանով պիտի փորձենք ապրել Շատ լավ։ Ես պատկերացնում եմ ինչպիսի մեծ ողջավորություն են ապրում այստեղի հաճախորդները տեսնելով ձեզ, շփվելով ձեզ հետ։ Ես նույնպես ես բան բոլորս կյանքը գաբրենք ինձ համար երկու բան կա որ ասկու հայրենիքի ծառայել եւ փոխադարձ ամենամեծ նվերը այդ ժողովրդի հարկանքն է եւ այդ բարեփոխտապար իմ ժողովուրդը ինձ շատ սիրում հարգում է նույնքան որ ես իրենց սիրում հարգում եմ ուրեմն բան ես շատ կխանդավեմ մատիկ ու կանոց ճաշարան կամ փողոցներ ինձ կդեսնեն եւ անձանոթ մատիկ եւ ինձ կպատվեն եւ կսկսին լալ եւ սա գապշեմ որ ինչու այդքան գաստվեն եւ ինենք շարունակ ինձ նույն բանն են ասում են թուն քո բոլոր կյանքդ մեզ է ստվել քո հայրենիքից ստվել եւ մենք ցեզ այդքան սիրում հարգում ենք եսա անշուշտ փոխած ինչպես ես իմ ասկու հայրենիքի համար ապրելու բայկարել եմ եւ պիտի շարունակեմ բայկարել ինձ համար ուրիշ ավելի հետաքրքրական ավելի մեծ սեր չկա իմ կյանքում Խոսեցիք ազգին հայրենիքին նվիրված լինելու հանգամանքից ինչ եք կարծում ներկայումս Հայաստանի Հանրապետությունը ինչ շրջափուլում է գտնվում հատկապես առաջիկայում ընտրություններ են նախատեսված ինչպիսի կարծիք ունեք ներքաղաքական կյանքի մասին Ինձ համար բան ես հավատում եմ որ ամեն հայ պետք է հայրենասեր լինի եւ հայրենասեր լինելը ավելոտ խոսքեր չեն ավել մատ պետք է ծառայությամբ է որ պետք է փաստե իր հայրենասերությունը ես ատեն ինչպես ասի փանդից օրից օր դեղյակ էի թե ինչ է բադաղում մանավանդ ես ինչ որ 19 տարի փերթում էի ատեն եւ որ Հայաստան անկախ պետություն դարձավ ես օրից օր հետևում էի Արցախի պատերազմին Հայաստանի ներքին կյանքին եւ այդ բոլորին
Եվ Հայաստան հասնելով անշուշտ ոչ մեկ բան չենք կարող ասել երկրի մասին, հոյակապ երկիր է, հոյակապ պատմության, ինչ որ 4000 տարի պատմություն ունեցող երկիր մնենք եւ ես ներկա իրավիճակը ինձ համար չափեն ավելի մտահոգիչ է, քանի որ երկիրը լինել չլինելու գեդին է ասել, եզրին է ասել եւ գիտեմ ես անցյալին ինչպես եղել մենք Արցախն ենք ունեցել, Հայաստանը հզոր բանակ է ունեցել, Հայաստանի սահմանները լավ պաշտպանված են եղել եւ հիմա գուկամ իմատ որ վախկոտությունը, խաբեբայությունը եւ թքամոլությունը իր էության մեջ է եւ ատշուշտ իր քալից 6 ամիս վերջը արդեն թուրքերը լավ ճանաչում են իրեն պատերազմն է սկսում եւ նա ամենամեծ սխալը որ իր բազմաթիվ սխալների մեջ մեր փորձառու գեներալները բոլոր կորձից հեռացնում է եւ ամփորձ եւ հայդանասերություն է զուրկ մատիկ դնում է բարձր պաշտոնյաների մեջ ինչ որ պաշտպանության նախարարը որ մի օր իսեք զենք չէ պնած հայդենիքի համար իրեն պաշտպանության նախարար է նշանակում եւ մենք հասել ենք այս չափեն ավելի ցավալի իրավիճակին որ Գազեմ ամեն 1 կիլոմետրը 2 հատ զինվոր կան միան Հայաստանի պաշտպանելու, որը անհավատալի է, երբ ազերիները միջև ադամները զինված են, մենք հոս մեր բանակը հասել է չափազանց փոքրամասնության եւ բան ինքը Նիկոլա այսինքն հիմնել է ներքին զորքը, ինչ որ 20000-անոց բրենե, սև բրե, գամիր բրե եւ ուրիշ ոստիկանություն, որ իր աթորը բայ իր մտահոգությունը սահմանները չեն, իր մտահոգությունը իր աթորը բայել է եւ իր ասма ես համոզված եմ որ ասմատը ասկանալ հայդանասերություն չունի իր մեջը Հայաստանի հողերը գոչում է սարած հողեր ասում է ատքյուղերը ում պետք են մեզի պետք չեն ասում է ինչ հայոց պատմություն գոյություն չունի ասպեսի բաներ ովևէ երկրի նահանգը ովևէ երկրի վարչապետը կամ թակավոր ասպեսի բանը որ ասե իրեն երկու օրից գերացնեն կորձից քանի ադիգա նախ եւ առաջ տուն երթում դվել է սատ հողերը պաշտպանելու ուղղակի թավաժանություն արի ինչս էլ է որ մի մատ որ հայերեն է խոսում ասե հայոց պատմություն չի գա մենք 4000 տարի հոս ենք ապրում 4000 տարի ուր են կասեք մի հատ 5 հատեսները նայեցեք կամ պատմության քիրքերը գացեք եւ տեսեք որ թարը բեկի հասնեք որ հազարամյան բեկի հասնեք որ ազերի կամ թուրք բարը տեսնեք եթե չեք գիտեր մինչև 11-րդ դար թուրք բարը չգարաս աշխարհի վրա մեր երկրակունթի վրա մեր լեն աշխարհի վրա ազերի ինչ է ազերի բարը 100 տարի առաջ է եղել եւ անդեղ նստել մի Ալիև անունով մի դիբիլ մատնը եւ խոսում է թե Երևանը Ադրբեջան է եղել եւ ինչ եւ աստեղի մեր համբալնա մեր դկետ վարչապետնա ոչ մի փոխադարձ բան չի ասում գազստը ասիկն հաստատում են որ այո այդպես է որ հոս ազերիներ ապերեն հոն ազերիներ ապերեն հոն ազերիներ ապերեն ումեն Հայաստանը նույնքան ադրբեջանցիներուն են եղել որքան հայերուն է ես ասեմ բաբա Սումգայթը Բաքուն մենք ենք սարքել Արցախը մենք ենք սարքել Նախիջևանը մենք ենք սարքել ինչու՞ չի մի հատ վարչապետը մի օր չի ասում լավ դու ասում ես Երևանը Ալիևին այսինքն ասում ես Երևանը Ադրբեջանը Բաքունումն է մենք կառուցել ենք Բաքումը Շահումյանն է ազատագրել Բաքուն Նախիջևանը ինչս էլ է Նախիջևան մեկ հատ թուրքերեն բարարանի մեջ ու Նախիջևան հայկական բար է հայոց բամություն կա անդեղ Արցախը նույնպես բոլոր Հայաստանը ոչ թե միան մեր ներկա հայերենիքի սահմանը Ալվան, Սասուն, Մուշ, Դրաբիզոն, ամեն բոլոր հայ քաղաքներ են սրանք թուրքերը եկել են 800 տարի առաջ մենք նրանից 3000 տարի առաջ հոսենք եղել ուրեմն աս իշխանությունը իմ համար Փարիսյուն իմաստով իմ գազիկով նրանք թավաժաններ են նրանք բոլորովին ասկային հոգիչուր են ուզում են 300,000 ադրբեջանցի բերել Հայաստան, այսինքն արդեն ինչ որ 100,000 հնդիկներով լեցվել է Հայաստանը եւ չգիտեմ որքան ուրիշներով մենք եթե ասմատու եթե երազը իրականանա մենք 10 տարի չանցած մենք Հայաստանի մեջ մենք այսինքն հայ ժողովուրդը փոքրամասնություն է լինելու մենք մեր երկրի մեջ եւ ատկեզատ ուրիշ անկան շատ են մեր բաները որ գնամ նշել դուք մեր ժողովուրդը տեսնում է որ ինչպես սերբակալում են սրբազաններ
եւ քաղաքական կորզիչներ 3 նորեն վիդեոյի վրա տեսա Սամվել Ղարաբեջյանի ինչ որ աճագիստերուն ձեզել են եւ վստահ եմ քբիականներ են ձեզողներ եւ վստահ եմ նրանցից ոչ մեկը չեն ցերպակալվելու սակայն եթե ովևէ ուրիշ մեկը մի հատ քբիականի վրա ցերկ բարձրացնե որ 10 հոգի ցերպակալվի որ ասմատիկը ահա իշխանության թեմ են բայկոնում այսինքն հանցակործները եթե նիկոլականներ են նրանց հետևանք չի գա սակայն ով որ նիկոլին քննադատում են նրանց դուները խուզարկում են ցերպակալում են եւ ասկան ես Նիկոլը որ 8 տարի գա որ դու գիտեք քանի ու քանի դասնյակ եթե հարյուրավոր մատիկ որ ցերպակալեր են մի հատ թուրք լեդես չի ցերպակալվել մի հատ ազերի լեդես չի ցերպակալվել ազերիները թուրքերը աս երկրի մեջ ուզածին պես լեդեսում են ուզածին անում են մեր բեդության ապահովության թեմ են աշխատում Եվ ոչ մի հատ թուրք լրգամազերի լդեր չէ ցերպակալված սակայն ով նիկոլի թեմ փամը ասա չեն ամիջապես ցերպակալում են ինչու թուրքերը լդեսներուն չի ցերպակալում նա քանի որ թուրքերը նիկոլական են դրա համար քանի որ թուրքերը նիկոլին սադար կանգնում են եւ ինձ համար ապշեցնում է որ ովևէ մատ որ ինձինքա արժանապատվության դեր համ մաթ է ամարում հայդեն ասել մաթ է ամարում ինչպես կարող է Սադար գամնիլ մի մատում որ միայն հողեր է անցնել, փանակ է կանտել, խոսում է թե ինքը թադարանները ինքն է թադարաններուն ասում թե ինչ պետք կանե, թե ով որ մեկ թադավորը կամ թադախազը իր ազազը չանի, ասի ուր է սպանի ժողովրդավարությունը սրա մեջ ասմատը ժողովրդաչի ասմատը դիկտատոր է ասմատը վաղը գիրագիորը որ ընդությունները եթե ինքը բադվի եւ ես կհավատամ որ պիտի բադվի ինքը եւ տեսեք որքան արի մի թափի փողոցները քանի որ ասմատու համար քո արյունը իմ արյունը ովևէ հայումը արյունը կարևոր չէ իր համար իրաթոնն է կարևոր ասմատը հարյուրավոր հայը ասպաննվի իր հոգը չէ այնքան ադեմ որ ինքը իրաթորը բայ ուրեմն իմ ասմատը ես թրքամոլ եմ համարում թավաժան եմ համարում եւ աս երկիրը 8 տարվա մեջ գիսել է մեր ժողովուրդը գիսել է սպիրկը Հայաստանը իրարից եւ ես որքան մատիկ գիտեմ եղբայրներ իրար հետ չեն խոսում քույրեր իրարու հետ չեն խոսում հայր ու մայր իրարու հետ չեն խոսում այսինքն անհավատալի է որ ասմատը ինչ օրագի է հասցրել մեր ժողովուրդը եւ իր հոգը չէ իրավ իր հոգը չէ ասմատը ինչ որ թուրքերը երազել են Աս Նիկոլ գոչված դագանքը թուրքերու երազը իրականացնում է որ երբ թուրք մը գխորեր որ Հայաստանի մեջ մի օր վարչապետ մը գլա որ հայ ցեղասպանությունը ուրանա ասի ուղղակի բարի սույնը մասով թավաժանություն ունի ես ոտքից միջև գլուխ աս իշխանության թեմ եմ իմ գարձիկով նրանք այու արժեքները մատու արժեքները զուրգ են եւ անգերս ասած թավաժաններ են եւ ես համոզված եմ որ ասմատիկը մեկ առ մեկ թադարան պիտի գան հա թադավորները որ իրենք հիմա գարավարում են հա թադավորները հա թադախազները իրենց պիտի թադեն որպես թավաժաններ ես համոզված եմ Դուք ցավալի փաստեր արձանագրեցիք այն ինչ հանրությանը արդեն հայտնի է հուսանք որ Հայաստանի Հանրապետությունը այլևս պետք է ծաղկի եւ առաջընթաց գրանցի Հուսամադի գիրագիոր ուներ դեղի ունենա եթե խաթախությամբ սդախոսությամբ ատեն բոլոր Հայաստանը գիտե որ Նիկոլը իր կյանքի մեջ մի օր չի ապրել ու 4-5 հատ չի խոսել ուրեմն ասմատը անամոտ ամբադիվ մատմն է եւ ինքը ամեն ինչ մի դանե որ գիրագիորը ամեն խաթախությամբ ինքը վերընտրվի եւ պիտի փաստվի որ ինքը խաթախությամբ է արել եւ մեր ժողովրդի համար շատ վատ է լինելու եւ նաեւ ցավում եմ ես at ոստիկանների համար գրին բերներու համար գարմիր բերներու համար որոնք սև եւ գարմիր բերներով որոնք ասմատու հրաների դաղ ժողովրդի թեմ Բիդի բայկարին մերքիտ ու պերանը բիդի գդեն եւ օրը բիդի կա որ իրենց զավակներու ինչպես բիտնայեն ես չի գիտեմ եւ ես ուզեի մեկ բան ասել բոլոր գարմիր բրեներին սև բրեներին բոլոր ոստիկանության ինչպես նաեւ բոլոր ուսուցիչները մի վախնակ Նիկոլից գիրագի օրը կացեք սրդի հայու արժանապատվության ցանը դվեք մի վախնակ Նիկոլից մի վախնակ իրեն թեմ ցայն դալու մի վախնակ ծեր կորձից մի վախնակ հացի բագաս ունենալուց ծեր ասկայի բادرականությունը շատ ավելի կարևոր է քան հացը քան ովևէ ուրիշ բան մենք պետք է փրկենք աս
երգիրը, մեր ժողովրդի արժանապատվությունը, պաշտպանենք մեր սահմանները եւ չի կարելի որ վախնալ ովևէ մատումը, որ իր բոլոր կյանքը վախկոտ է եղել, թրքամոլ է եղել եւ թավաժանուն է եղել։ Այդ ավելացնելու բան ունեք, պարոն Սասունյան։ Չէ, շնորհակալ եմ եւ ես շատ մտահոգ եմ, իմ սիրտս կոդորվում է, որ անցած տարիներին մեր ժողովրդի օրագը արժանապատվությունը ուր է ասել, մենք մի քանի տարի առաջ մեր ճակատը բաց աշխարհով ման էինք գալիս, հիմա ամեն հայ իր ճակատը խոնար ինչ ցավերի մեջ է, քանի որ աշխարհը մեր վրա է զիզաղում այլևս Ռուսիա մեջ է, Ամերիկայի մեջ է, մեզի վախկոտ մատ են համարում, որ մենք ասպեսի բادرազմը գործեցրել ենք մի Ալիև գոչված մի մատումը, որ Նիկոլի նման վախկոտ մատն է։ Եթե Նիկոլը չլիներ, Արցախը երբեք չէին գործընծել, մենք ես համոզված եմ, միթե որոշ տարածքներ հանձնվեն եւ այլն, բայց մենք Արցախը գունենայինք եւ ուսամ գիրագի օրը մեր երկրորդ սատարաբադը լա եւ մեր ժողովուրդը աս դագանքից, աս թավաժանմատուն հերացնել իր ճաշտոնից եւ մենք ունենանք որ գարկին հայրենասեր մարդը, որ Հայաստանի սահմանադրությունը արժեքավոր է եւ մեր ժողովուրդը միացնե ուրիշ կրկություն չկա եւ ուսամ նորեն մեր որ գիրագի օրը մեզ համար սադարաբադական օրը եւ մեր արժանապատվությունը եւ մեր լիությունը վերականգնենք։ Պարոն Սասունյան, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։